Բողջույն սիրելիներս։ Այսօր պատրաստում ենք անչափ համեղ եւ օգտակար աղցան կարմիր կղամբով։ Շատերս կարմիր կղամբին նաեւ անվանում ենք մանուշակագույն կղամբ։ Դա ինչ սկսենք պատրաստելը։ Պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է 3 փոքր չափի պղպեղ, ես տարբեր գույների եմ վերցրել, որเปզի աղցանն ավելի գունեղ ստացվի կարմիր կաղամբ, մանր կտրտված։ Ես վերցրել եմ փոքր çapի կաղամբ եւ օկտագորցել եմ կեսը։ Պահածոյացված եգիպտացորեն 200 գրամ, մեկ միջին çapի գազար, նախապես քերիչով անցենք կածնում։ Այստեղ 3 ճաշի գդալ բուսայուղ է եւ կես կիտրոնի հյութը խառնած միասին։ Ա, մեկ թեյ գդալ աղ, մեկ թեյ գդալ սև պղպեղ եւ կես բաժակ կտրտված մաղադանոս։ Հիմա ողակի բոլոր բաղադրիչները պետք է խառնենք իրար։ Շատ արագ է պատրաստվում, կարելի ասել 5 րոպեում պատրաստվում է այս համեղ ու օգտակար աղցանը։ Բազմաթիվ օկտակար նյութերի, այ թվում վիտամին տի պարունակությամբ կարմիր կաղամբը geryazantsume sovorakan կաղամբին ըստի խորրութ է տրվում որպես դիետիկ սնուն՝ տարբեր հիվանդությունների դեպքում հիմա համեմունքները կխառնենք բուսայուղին եւ գիտրոնի հյութին մի լավ կխառնենք այս բոլորը միասին որպես լավ խառնված լինեն բոլոր բաղադրիչները եւ կավելացնենք մյուս բաղադրիչերին ասեմ որ աղցանը շատ համեղ է ստացվում ու ղակի մի հատ այսպես խառնում ենք որպեսի բոլոր համերը իրար խառնվեն կարող ենք թողել 5-10 րոպե մնա այնուհետև մատուցել այս համեղ աղցանը ահա եւ տեղափոխեցի մատուցվող ափսե աղցանը շատ գունեղ է համեղ է փորձեք հենց այս բաղադրատոմսով իսկ եթե հավանեցիք տեսանյութը մի մոռացեք սեղմել լայք Եթե առաջին անգամ եք իմ ալիքում, սեղմեք բաժանորթագրման կոճակին, նաև սեղմեք զանգակ կոճակին, որպեսզի ստանաք ծանուցում իմ նոր տեսանյութերի։ Շնորհակալություն բոլոր մեկնաբանությունների համար։ Ստեսություն կհանդիպենք շուտով։